կամած գանք իրականում մի շատ հետաքրքիր թեմայի։ Տես, ուրեմն դու վստահ եմ, որ տեղյակ ես, այսինքն գիտեմ, որ տեղյակ ես, որ ես բանավեճի էի հրավիրել մեր ձևով շարժման համակարգող կամ չգիտեմ ինչ, Սամվել Կարապետյանի եղբորորդի Նարեկ Կարապետյանին։ Ու տեղյակ ես, որ Նարեկ Կարապետյանը այդ բանավեճից վախեցավ, այլ կերպ ասած փախավ այդ բանավեճից, չգիտեմ ինչ, այսինքն գիտեմ ինչ բաներից ելնելով ու գիտես, որ դրանից հետո մարդը սկսեց բան անել, տեն ձևացնել, թե իբր այդ ամեն ինչը տեղի չի ունեցել ու քաղաքական ինչ-որ տեքստեր ասել ու դրանցից ամենահետաքրքիրը հետևյալն էր, որ սկսեցին խոսալ վարչապետի աշխատակազմի ֆինանսական պետական բյուջեով վարչապետի աշխատակազմի համար նախատեսված բյուջեից։ Հիմա ես ուզում եմ, որպեսզի մեր դիտողները ու լսողները հասկանան, թե ինչ աստիճանի ապուշության հետ մենք գործ ունենք, որպես այդպեսին։ Տեսեք։ Այս մարդիկ ձևիստները բողոքում են, որ պատկերացնում եք վարչապետի աշխատակազմի համար տարեկան նախատեսված է $65 միլիոն։ Նախ ուղիղ բացարձակ թվով սա համեմատել ինչ-որ բանի հետ ուղղակի ֆիզիկապես չի կարելի, սա օրինակ պետք է համատել պետբյուջեում դրա մասնաբաժնի հետ, օրինակ պետբյուջեից ինչքան մասնաբաժինը հատկացված վարչապետի աշխատակազմին, չգիտեմ, նախագահի աշխատակազմին, բայց նաև հստակեցնենք, էլի կարող մարդկանց մոտ թյուր տպավորություն ունի, վարչապետի աշխատակազմը այնպես չի, որ վարչապետն է, ասենք իր օգնականը եւ մեկ քարտուղար։ Հա դա ահռելի կառույց է։ Վարչապետի աշխատակազմի մեջ ներառվում է վարչապետը իր, այսինքն իր ստաֆով, կաբինետը, փոխվարչապետերի աշխատակազմերը, աշխատակազմի ղեկավարը, վարչություններ, տեսչական մարմիններ, ու այսինքն ահռելի կառավարության շենքը բոլորը տեսած կլինեք, այ վարչապետի աշխատակազմը այդ ահռելի կառավարության շենքն է։ Ու այդ ծախսերի մեջ մտնում է որպես այդպիսին գործուղումները ամենատարբեր երկրներ, միջազգային տարբեր միջոցառումների անցկացումը Հայաստանի Հանրապետությունում, աշխատավարձերը այդքան աշխատողների, մի խոսքով 1000 ու մի բան է դրա մեջ ներգրաված, բայց հեսա դրան կհասնենք էլի որպես այդպեսին։ Ամենաաբսուրդային այս պատմության մեջ էն է, որ վարչապետ ու նախագահ, այս երկուսը միացնենք իրար, որտեվ այն ժամանակ օրինակ երբ որ Նարեկ Կարապետյանի հայրը, Կարեն Կարապետյանը, Սամվել Կարապետյանի եղբայրը Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարն էր, այն ժամանակ կիսանախագահական մոդել էր։ Հիմա խորհրդարանական մոդել է, փաստացի մի դեպքում երկրի ղեկավարը նախագահն էր, մի դեպքում վարչապետը։ Այդ երկուսը միացնենք իրար, այն ժամանակ նախագահ կառավարություն եւ հիմա վարչապետ նախագահ։ Այս երկու աշխատակազմերը ամենաաբսուրդն է նա, որ Նարեկ Կարապետյանի հոր աշխատակազմի ղեկավար եղած ժամանակ պետական բյուջեից նախագահական պլյուս կառավարություն մասնաբաժինը ֆինանսավորման այդ աշխատակազմերի այն ժամանակ եղել է 3%, հիմա այդ թիվը 0.7 կամ 0.9% է։ Եթե չեմ սխալվում, բացարձակ թիվն էլ այն ժամանակ ավելի մեծ եղել, Արայիկ Հարությունյանն էր, կարծեմ, այդպեսի բացարձակ թիվը չեմ կարող պնդել։ Կարծեմ ինքը ասում էր 29 միլիարդ, հա, ոնց որ։ Հա, եթե դրամով նայենք, կարող բարձր ավելի մեծ է։ Կարծեմ ասում էր, որ 2010 թվին նորից պետք է նայել, 2010 թվին 29 միլիարդ եղել, 29 միլիարդ եղել է 2010 թվին, 27 միլիարդ հիմա, երկուսն իրար հետ։ Եթե չեմ սխալվում, բացարձակ թվով նույնիսկ հիմա ավելի քիչ է։ Դե մի խոսքով, սա ուղղակի փարիսեցիություն է։ Բայց մի հատ է ավելի հետաքրքիր բան ասեմ, այդ ռուսաստանցի գործարար, հա, գործատու գործարար տարբեր բառեր կան գործ բառով սկսող, բայց ես գործարարը նկատի ունեմ։ Ռուսաստանցի գործարարի Զարմիկը տեսա, որ ասում է. «Սիրելի ժողովուրդ, տեսեք ինչեր կարող էր անել կառավարությունը այդ 65 միլիոնով»։ Օրինակ կարող էր Մարտունիում գործարան կառուցել, Մարտունիում թե Գեղարքունիքում։ Կարևոր չի ինչ-որ։ Այստեղ ունեմ երկու ասելու բան։ Ինչպես կարող էր կառավարությունը որևէ բան կառուցել, եթե ինքը չունենար այդ 65 միլիոնը, այսինքն ինքը այդ աշխատակազմը չէր գործելու։ Չկար, չէր լինի աշխատող, որտեղ աշխատավարձ չէր լինի, շենք չէր ունենա, ոչ մի բան չէր ունենա։ Բ. Էհա սիրելի Զարմիկ, ձեր հայրիկի օրոք, երբ որ էլի մոտավորապես մի այդքան բյուջե ա ունեցել կառավարության եւ նախագահի աշխատակազմերը, քանի այդ գործարան եք կառուցել Մարտունիում։ Այս ձեր իշխանության օրոք քանի այդ գործարան եք կառուցել։ 0 Բայց
Ասма դա այդ փողով կնես, կարելի է նույնիսկ համատել, էլի, մի օր շատ հետաքրքիր վարժություն կարելի անել, նայել օրինակ այդ ռուսաստանցի գործարարը իր ընկերություններով քանի գործարան է կառուցել Հայաստանում 2018 թվից առաջ ու 2018 թվից հետո։ Բայց իմ իմանալով ինքը գործարանների վրա այդքան կենտրոնացած չէ, ավելի շատ արևտրի կենտրոններ է սարքում։ Թեկուզ արևտրի կենտրոններ մի հատ համատենք նրանից առաջ եւ ընդհանուր իր բիզնես գործունեությունը երբ ավելի զարգացել։ Այդ 18-ից հետո թե առաջ։ Բայց այդտեղ էլի մի նյուանս էլ կա, էլի, երբ որ ասում է այդ գումարով կարող էիք էս անել, դա ինչ է ենթադրում։ Այսինքն այդ գումարը աշխատակազմի վրա չծախսեիք, ճիշտ է։ Հա։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Վարչապետի աշխատակազմում, ինչպես դու շատ ճիշտ նշեցիր, ներկայացված են տեսչական մարմինները որպես այդպեսին։ Օրինակ սննդի անվտանգության տեսչական մարմին։ Պետք է սննդի անվտանգությանը չհետևել։ Այսինքն այս կսա նշանակում է, որ մեր հարգելի զարմիկը պնդում է, որ պետք է սննդի անվտանգությանը չհետևել։ Օրինակ ձեր երեխային կարաք ուղարկեք մանկապարտեզ, այդ սնունդը ստուգված չլինի։ Գնաք խանութ ձեր երեխայի հետ կնես ու գնեք ինչ-որ մի հատ երշիկ, որը բարձի մեջ ունի սալմոնելա կամ չգիտեմ ինչ։ Պիցայում չէր աղիքային ցուպիկ չէին գտել ես վերջերս։ Իրանք առանձնապես տենց լավ չեն սննդային անվտանգության հետ։ Հա, ինչ որ տենց մի բան գտել էին։ Հա, օրինակ երևի ենթադրում դրանից է գալիս, օրինակ եթե սննդի անվտանգության տեսչական մարմինը չլներ, դուք այդ օրերին կգնայիք տաշիր պիցա, այն փակված չերելնի, կուտեիք ու կստանայիք աղիքային ցուպիկ։ Կամ չգիտեմ, կգնայիք երշիկ կգնայիք ձեր երեխայի հետ, ձեր երեխան կուտերու անվտանգությունը եւ հրդեհային անվտանգություն, քաղշին տեսչականը, որը ասենք, չգիտեմ, հիմա նորակառուցում տուն եք գնել, այդ նորակառուցում տունը ստուգված չի ասասների վրա, ու մի բան էլ ասեմ, էլի այդ որ ասում է, էլի ասում է 65 միլիոնով գործարան կարելի է սարքել։ Հերիք չի իր հոր իշխանության օրոք իրանք ոչ մի գործարան չեն սարքել։ Իրանք Սերժ Սարգսյանի աշխատասենյակն են ռեմոնտ արել։ Հասկանում ես, իրանք գալիս ասում են, մենք կկառուցենք գործարաններ, բայց իրանք երբ որ իշխանության են եղել, իր հայրիկը երբ որ եղել է Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարը, իրանք կառուցել են, ռեմոնտ են արել Սերժ Սարգսյանի աշխատասենյակը։ Դե ինչ պակաս գործարանը։ Ինչեր ասես, որ չեն արտադրվել այդ գործարանը։ Օրինակ, երբ որ ասում են գործարան են կառուցել, նկատի ունեն գալու են Սերժ Սարգսյանի համար նոր աշխատասենյակներ սարքել։ Դե գոնե դա, բայց դա էլ իրանց մոտ կարծեմ, ես ինչքան հիշում դու պատմել ես, որ շատ վատ է ստացվել։ Բայց իրոք անկեղծ շատ վատն է։ Ես իրեւ առիթ է պատմեմ, էլի 2018 թվականի ապրիլի, չէ, մայիսի, երբ ընտրվեց վարչապետ Նիկոլ Փաշինյան, մայիսի 8-ին, չէ։ Այո։ Մայիսի 8-ին ընտրվեց վարչապետ, դեն ժամանակ վարչապետի նստավայրը նախագահական մնացել, դա էր ինչ որ աբսուրդ որոշում Սերժի համար, եւ ալարում էր շենքը փոխեր, եւ գնացինք, մտանք ու ես չէի դե մինչեւ այդ չենք տեսել մենք Սերժ Սարգսյանի աշխատավայրը հերոստացույցով ցույց չէին տվել կամ տալուց էլ տենց ամբողջ կադրով չէր, ինչ որ փոքր կադրով էր, ես տենց անճաշակ ռեմոնտ չէի տեսել երբեք։ Իրոք շատ անճաշակ է։ Ու ես հիշում եմ, ես ոնց իմացա որ իրանք են ռեմոնտ արել, հարցրեցի ես ինչի, ասեցին դե տաշիրենք են սա ռեմոնտ արել։ Փայլունա։ Բայց այստեղ մի բան էլ կա, էլի։ Մեկ էլ ինչ են ասում են, այ դուք բանը ոչինչից չեք հասկանում, ոչինչ չեք կարողանում կառավարեք, բան։ Հետը վերցրել եք ինչ եք կարողանում անել, բան, ու մեկ էլ պարզվում է, որ հետի բաժանորդ դառնալը Երևանում, ես հիմա թվերը ճիշտ ասեմ, էլի։ Նախկին 277,000 դրամի փոխարեն դարձել է 186,000 դրամ, այսինքն գինը բաժանորդ դառնալու հետի նվազել է 91,000 դրամով։ Մեկ ընտանիքի համար, որ օրինակ դու նորակառուցում բնակարան ես գնել կամ ինչ ես արել կամ ուղղակի նոր ես դառնում բաժանորդ։ Հիմա շեշտի, հիմա 91,000 դրամով էժանացել է հետի բաժանորդ դառնալը Երևան քաղաքում, մարզերում էլ է էժանացել, բայց թվերը մենակ Երևանին ունեի ձեռքի տակ։ Ու սա ինչ է նշանակում, բա այդ ինչ է կարելի դուք մարդկանց։ Իհարկե հնարավոր էր, բայց իրանք ինչ էին անում։ Իրանք հենց էին այդ տենդերները գրում, որ դրան կարողանային մասնակցել մեն իրանց հետ փոխկապակցված ընկերություններ։ Փաստացի այդ տենդերները շահում էին կամ չգիտեմ, այտենց էին գրում, թե դա զուտ պատահականություն էր, ինչին ես չեմ հավատում իհարկե, բայց սա իմ հավատի հարցն է։ Այնց էր ստացվում, որ այդ տենդերները բաժանորդի միացումները տալու շահում էին Տաշիր գրուպի հետ փոխկապակցված ընկերություններ, շահում էին 277,000 ահռելի գնով, մրցակցություն չկար, գինը մարդկանց համար շատ բարձր էր, մարդիկ անիմաստ թանկ գին էին վճարում բաժանորդ դառնալու համար։ Բայց հիմա փաստացի գինը նվազել է 91,000 դրամով։ Ու սա մենակ մի օրինակ է, թե
ինչա նշանակում լավ կառավարում, ինչա նշանակում արդյունավետ կառավարում, ինչա նշանակում քաղաքացիական կենտրոն կառավարում։ Լսի, ես ավելի բարձ օրինակ բերեմ։ Մի հատ կրկես չկարողացան 10 տարվա մեջ սարքեն։ Այդ ոնց ստացվեց, որ ռուսաստանցի բիզնեսմենը հենց ձերբակալվեց, դրանից հետո մի ամսվա մեջ սարքվեց այդ բանը։ Կրկեսի շենքը։ Դա քրեակատարողական հիմնարկների բան գործունեություն։ Բարերար ազդեցությունն է, այո։ Փաստորեն ափսոս որ շուտ չի ձերբակալվել, ավելի շուտ կավարտեին այդ շենքը։ Այսինքն իրանք խոսում են կառավարումից, երբ որ մի պայմանում, երբ որ 10 տարի մի հատ շենք են սարքում, 10-ից ավել երեք, 15 տարի, մոտ 15 տարի այո։ Որ լսել ես, այս վերջերս սկսել են sense բան անել բան։ Փաշինյանը թույլ առաջնորդ է, իսկ Սամվելը ուժեղ։ Նախ ակնհայտ է, որ իրանք վարձել են ինչ-որ բան, ինչ-որ քաղ տեխնոլոգների։ Հա դա։ Ու հաստատ նստել են ասել են տեսեք։ Կներեցել disclaimer, սիրելի քաղաքական ուժեր, մի վարձեք քաղ տեխնոլոգների։ Խնդրեմ։ Առնվազն մեր իմացած քաղ տեխնոլոգների վարձեք։ Իդեպ քաղաքացիական պայմանագիրը երբեք ոչ մի քաղ տեխնոլոգ չի վարձել, զուտ եթե հետաքրքիր է։ Հա, վարձել են, ասել են ժողովուրդը հիմա ժողովրդին պետք է ասել, որ մեզ պետք է ուժեղ առաջնորդ, պետք է դա акцентավորել հաստատ, եւ կարող նույնիսկ հայերեն չեն ասել են народу нужен сильный лидер, нужно это твердая рука, բան, ու դրա համար սկսել են այդ ասել, բայց ուզում եմ հասկանամ ինչու՞ է երևում, էլի որ օրինակ Սամվել Կարապետյանը ուժեղ առաջնորդ է։ Նախ եթե ուժեղ առաջնորդ է, ինչի է իրանց ընտանիքս ամբողջ օրը լացուկոցը կապել, թե ազատ թողեք Սամվել Կարապետյանին, ազատություն Սամվել Կարապետյանին, այդ ուժեղ առաջնորդը տենց, հա։ Երկրորդը ընտանիք կոչվածը նկատի ունենք Նարեկին եւ նրա որդուն, ովքեր քաղաքական թեմայի մեջ են, մնացածի հետ գործ չունեն, ոչ քաղաքականի հետ գործ չունեն։ Կամ մի քանի օր առաջ իրանք սիրում են, չի ասել, նա ունի կապեր Ռուսաստանում եւ աշխարհում եւ այլն։ Այն մի հատ Սալավյով կա, ռուս լրագրող։ Իրա մոտ ընկերն է, համենայն դեպս ինքն է հայտարարել դրա մասին, ասել է իմ հարազատ ընկեր Սամվել Կարապետյանը։ Մոտիկ ենք։ Այս վերջերս այդ իրա հարազատ ընկերը կոչեր անում, որպեսզի Ռուսաստանը ռազմական հարձակում սկսի Հայաստանի դեմ։ Բայց ուժեղ առաջնորդը չի կարող ընկերոջը ասի ինչի է սենց ապուշ դուրս տալիս։ Ներողություն խնդրի։ Եթե ինքը բավականաչափ ուժեղ ելներ, այդ ընկերոջ մտքով չերել անցնի տենց բան։ Կամ էլ ինքը ուժեղ է, բայց իրան ձեռ է տալիս։ Այսօր կարող է ինքը այնքան ուժեղ է, որ ստիպում է որ իր ընկերը տենց ապուշ բաներ խոսա։ Այս չի թվում որ Սալավյովին ստիպելու մեծ կարիք կա, բայց օրինակ եթե Սալավյովը առնվազն հարգեր իր անկերոջը, Սամվել Կարապետյանը լիներ այնքան ուժեղ, որ իրան գոնե իր անկեր Սալավյովը հարգեր, նման բան չէր ասի Սամվել Կարապետյանի հայրենիքներից մեկի նկատմամբ։ Չէր ասի ու վերջ, ուղղակի չէր ասի։ Հիմա օրինակ չգիտեմ, դու էլ ուսանողական ընկերներ ունես, չէ՞, ասենք ինչ որ ճանապարհ ենք անցել, ամեն մեկս դրսում ենք սովորել, դու Եվրոպայում, ես Հորդանանում։ Այդ ընկերներ կյանքում ես հիշում եմ որ օրինակ 44 օրյայի պատերազմի ժամանակ մեր որոշ ուսանողական ընկերներ իմ կուրսեցի, բան տենում էի ինչ որ բաներ էին գրում Հայաստանին, բան, տենց պաշտպանող բան եւ այլն։ Բանը էլի տալիս, հասկանում ես, տենց հասկանում ես, որ այդ մարդը քեզ է սիրում, քեզ է հարգում, սիրում է քո երկիրը, այո։ Իսկ ինչ էր անում, իսկ արի չհարցնենք, ինչ էին անում Սամվել Կարապետյանի ընկերները, արի հարցնենք ինքը ինչ էր անում ռուսաստանցի գործարարը։ Կողմերին կոչ էր անում սեղանի շուրջ հարթել տարածաշրջանը։ Ահա, էդ ուժի մի ուրիշ դրսևորում է, որ այնքան ուժեղ տղա է Սամվել Կարապետյանը, այնքան ուժեղ է, որ դուխ չի անում նույնիսկ Ռուսաստանում գտնված ժամանակ 44 օրյա պատերազմի ժամանակ հստակ Հայաստանի օկտին մի բառ ասի, հասկանում եք, ինքը հավասարության նշան է դնում Հայաստանի ու Ադրբեջանի միջև, իսկ դա ուղղակի քաղաքական վախկոտության արդյունք է, որտեղ թե ինքն է քաղաքականապես վախկոտ, եւ թե իր եղբորորդի Նարեկն է քաղաքականապես վախկոտ, որտեղ վախեցավ ու փախավ ինձ այդ բանավեճից, ու իրանք առհասարակ տենց քաղաքականապես վախկոտության մարմնավորում են որպես այդպես։ Եթե քաղաքականապես վախկոտ չլիներ, 44 օրյա պատերազմի օրերին հավասարության նշան չէր դնի Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Եթե նրա եղբորորդի Նարեկ Կարապետյանը քաղաքականապես վախկոտ չլիներ, չէր վախենա ու չէր փախչի ինձ այդ բանավեճից։ Սխալ եմ ասում ինչ որ բան։ Իսկ դու ո՞տ չես ասում։ Դե թող գան էլի, թող գան բանավեճի կամ առնվազն թող։ Չէ, դե գային չասի։ Թող ռուսաստանցի բիզնեսմենի որդին գա մի կոմենտ գրի մեր ստատուսների տակ, ինչ շփվենք։ Հա չէ, բայց դու նկատել ես օրինակ։ Կարոտել եմ, վաղուց չի եկել դեպ։ Բայց դու չէ, եկել ես վերջերս էլի ես երբ որ իր եղբորը Նարեկին կանչել էի բանավեճի, Նարեկն է վախեցել փախել էր այդ բանավեճից, նրա
եղբորորդին Սամվել Կարապետյանի տղան հենց այդ օրերին էլ ինչ որ թեգել էր ինձ ու քեզ Instagram-ով։ Բայց չհասկացա այդ ինչ էր թեգել, ինչ որ հիմար տեսահոլովակի վրա էր թեգել, տենց իր արևին բաներ անում, մեր վրա կատակներ էր անում, բոցեր էր անում, բայց ինչևէ ռուսաստանցի գործարարի ընտանիքին կրկին ֆիքսելով որ ընտանիք ասելով նկատի ունեն քաղաքականապես ակտիվ հատվածին կոչ անենք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, մեր սոցիալական ցանցերին, եթե արդեն դա չեն արել, եթե արդեն արել են։ Իսկ բոլոր նրանք ովքեր չեն արել, արեք, որտեվ նույնիսկ նրանք դա արդեն արել են։ Մի բան էլ ասեմ, վերջերս Սուրեն Պապիկյանը, Պաշտպանության նախարար, հայտարարեց, որ ինքը Պաշտպանության նախարարությունից ազատել է բոլոր այն պաշտոնյաներին, որոնց որդիները այլ երկրի քաղաքացի են, նկատի ունենալով, որ ակնհայտ է, որ իրենց երեխեքին սարքել են այլ երկրի քաղաքացի, որպեսզի բանակում չծառայեն եւ այստեղ բարոյական անհամապատասխանություն է առաջացնում։ Ու ճիշտ է արել, ես ողջունում եմ։ Բայց տես ինչի մասին է, էլի այս ամեն ինչը։ Այս ամեն ինչը, իհարկե, այդ մարդիկ օրենք չեն խախտել։ Ում որ Պապիկյանը ազատել է աշխատանքից, իրենք օրենք չեն խախտել, ոչ մի օրենք չի արգելում, որպեսզի մեկի երեխան դառնա այլ երկրի քաղաքացի։ Բայց հայրենասիրության ոգին Էտա որ մարդ եթե ինքը պաշտպանության նախարարությունում աշխատում, ինքը պատասխանատու է այս երկրի պաշտպանության համար ու անտրամաբանական է, որ ինքը այսպիսի մեխանիզմով որ ուզում է որդուն բանակից փախցնի։ Բայց նույն ձև ոչ մեկի մոտ կամ այդ ընդդիմադիր հատվածի մոտ հարց չի առաջանում, բայց լավ նորմալ է, որ մեկը կա այլ երկրի քաղաքացի է, նկատի ունեմ ռուսաստանցի բիզնեսմենին, ու ինքը հավակնում է Հայաստանը ղեկավարի։ Ինքն էլ այլ երկրի քաղաքացի, որդին էլ է երևի այլ երկրի քաղաքացի, առնվազն երկքաղաքացի։ Այսինքն դա նորմալ է։ Սա դրում են, ասում են Հայաստանը պիտի ղեկավարի Փաշինյանը, թե բանը ռուսաստանցի բիզնեսմենը։ Արա ո՞նց կա ռուսաստանցի բիզնեսմենը Հայաստանը ղեկավարի։ Ինքը ռուսաստանցի բիզնեսմեն է, ինքը կարող է իր ռուսական բիզնեսը ղեկավարի։ Թող ղեկավարի, Աստծո սիրուն։ Բայց ինքը չի կարող Հայաստանը ղեկավարել։ Սա բիզնես չի։ Հայաստանը բիզնես չի։ Պետք է վստահ չեմ, որ իր ռուսական բիզնեսը կարող ղեկավարի։ Դե չէ, ամեն բայց սա մեր որոշելի չէ, հիմա դա արդեն Ռուսաստանի իշխանությունների հետ։ Հա, բայց այս մի չելենջ էլ անենք էլի որպես այդպես։ Օրինակ, տենց ասում են, չէ, դուք բան եք, ինչ է անունը։ Ինքը ուժեղ է, շատ լավ, հիմա չելենջ ենք անում որպես այդպեսին, եթե այդքան ուժեղ է, ցույց տվեք ինձ մի տեսահոլովակ, որտեղ Սամվել Կարապետյանը Ռուսաստանում ինչ որ մի ժեկի պետի ասում է ձեր աչքի վերևում ունք կա։ Ժեկի պետի։ Над вашим глазом есть бровь։ Այո, չեմ ասում է բանին Եդինայա Ռոսիային, չեմ ասում տենց Աստված մի արասցե վարչապետին կամ Աստված էլ ավելի մի արասցե երկրի նախագահին ինչ որ մի ծպտուն հանի, չասում ինչ որ մի հատ Ռուսաստանում ինչ որ մի հատ ժեկի պետի։ Ուղղակի բառացիորեն ասած լինի у вас над глазом есть бровь։ Просто հենց թեկուս իմ էս ակցենտային ռուսերենը որպես այդպեսին թող այտենց մի հատ տեսահոլովակ ցույց տան որտեղ Սամվել Կարապետյանը Ռուսաստանում ինչ-որ մի հատ պաշտոնյայի, մի հատ ջեկի պետի, մի հատ չգիտեմ չէ պատգամավորի չեմ ասում հաստատ անհնար է ասած լինի, բայց այս բան են անում էլի Ռուսաստանում վախում են նույնիսկ Հայաստան-Ադրբեջան պատերազմի ժամանակ Հայաստանի պաշտպանը։ Գալիս են այստեղ մենք ուժեղ ենք, մենք շատ ուժեղ ենք, հա։ Շատ ուժեղ եք, այնքան ուժեղ եք, որ Ռուսաստանը վախում եք նույնիսկ Հայաստանի ավոկտին մի բառ ասեք։ Լավ, շատ խոսացինք։ Ինձ էլ ասում։ Բայց հա, եթե այտենց վիդեո կա, թող հրապարակեն։ Հա, չելենջ ենք անում։ Հրապարակեք այդ վիդեոն, որտեղ որ ինչ որ ժեկի պետի ասում է, у вас над глазом есть бровь։